Հրստացրեք ձեր խոհանոցի գույները Քեն Բուդապրանքանիշի այս հետաքրքիր և բազմաֆունկցիոնալ խոհանոցային հավաքածուի շնորհիվ։ Հավաքածուի մի մաս կազմող այս բլենդերը աշխատում է 4 տարբեր ռեժիմներով, ունի սառույցը կոտրելու հնարավորություն։ Հեշտորեն կարող եք պատրաստել կոկտեյլներ և ապուրներ։ Սովացուցիչ ըմպելիք պատրաստելու համար հարկավոր է կտրատել բաղադրիչները։ Լցնել բլենդերի մեջ ու միացնել համապատասխան ռեժիմը։ Մի քանի րոպե անց ըմպելիքն արդեն պատրաստ է։ Հավաքածուի մեջ ներառվող բլենդերները, ձեռքի բլենդերները, հարիչները կարող եք ձեռք բերել VLV էլեկտրատեխնիկայից անցի բոլոր խանութ սրահներում։ VLV տեխնիկա բոլորի համար։